Գյումրիում հայկական ակնաբուժության նախագծի Հովհաննես Ջան Խաչիկյանի անվան մարզային ակնաբուժական կենտրոնը տեղափոխվել է Գյումրու բժշկական կենտրոնի նոր, ավելի ընդարձակ ու հարմարավետ տարածք։ Կենտրոնը, որը հիմնվել է 2018 թվականին Հովհաննես Ջան Խաչիկյանի որդի Լյութեր Խաչիկյանի նվիրատվության շնորհիվ տարիներ շարունակ ապահովել է Շիրակի մարզի բնակիչների համար բարձրորակ ակնաբուժական ծառայությունների հասանելիությունը։ Մենք գտնվում ենք այս ակնաբուժական բաժանմունքում, որը նորացված է, տարածքը այլ է, վիրահատարանն է միացված, այսինքն համալրված է նոր սարքավորումներով։ Նոր տարածքը թույլ է տալիս կենտրոնին աշխատել առավել հարմար պայմաններում եւ ընդլայնել մատուցվող ծառայությունների շրջանակը։ Հնարավորությունները շատ ավելի ընդլայնված են, որտեղ ամեն ինչ գտնվում է մեկ տեղում, հարմար է եւ պացիենտների եւ բժիշկների համար։ Օգնեց այս գործընթացին այն, որ առողջապահության նախարարությունը մեզ ուրեմն վստահելով մեր ակնաբուժական ծառայությանը թույլ տվեց զորակոչ եւ այդ զորահավաքային խմբերին թույլատրեց հետազոտել Գյումրիում, այլ ոչ գնալ Երևանում։ Եվ այդ ամեն ինչը հաշվի առնելով մենք սկսեցինք այս գործընթացը, որը հնարավորություն է տալիս շատ ավելի էֆեկտիվ կազմակերպել բժշկական ծառայության սպասարկումը եւ այժմ երբ 65-ից բարձր անձանց տարիքի անձանց մոտ անվճար բուժօգնություն ստանալու հնարավորություն կա, հետեւաբար շատ ավելի մեծ դիմելիություն ունենք, այս նոր վերանորոգված տարածքը մեզ շատ անհրաժեշտ էր։ Գերժամանակակից սարքավորումներով հագեցած կենտրոնը 2021 թվականին համալրվել է ցանցաթաղանթի վիրահատությունների համար նախատեսված վերջին սերնդի համակարգերով եւ նորագույն միկրոսկոպով, ինչը հնարավորություն է ստեղծում վիտրոռետինալ ծառայությունների զարգացման համար։ Նախկինում էլ Գյումրու բժշկական կենտրոնի ակնաբուժական ծառայությունում կային գրեթե բոլոր անհրաժեշտ ախտորոշիչ սարքավորումները, այժմ որոշ հետազոտության համար սարքեր թարմացվել են, ավելի նոր մոդելներով ենք աշխատում, իսկ վիրահատարանը, ինչպես նախկինում, այդպես էլ հիմա զինված է կարելի ասել նոր համակարգերով, որոնք անհրաժեշտ են կատարակտայի եւ ցանցաթաղանթի վիրահատությունների համար։ Հայկական ակնաբուժության նախագիծը կարևոր ներդրում է ունեցել նաեւ տեղի բուժանձնակազմի մասնագիտական վերապատրաստման գործում։ Գյումրի են այցելել առաջատար ակնաբույժներ ԱՄՆ-ից եւ Ռուսաստանի Դաշնությունից, ովքեր համատեղ վիրահատություններ են իրականացրել տեղական մասնագետների հետ եւ մասնակցել բարդ դեպքերի քննարկմանը, նպաստելով կենտրոնի կարողությունների շարունակական աճին։ Ակնաբուժական կենտրոնը միայն շենք չէ։ Ամենակարևորը նրանում այն է, որ այն հիմնված է տեխնոլոգիաների եւ երիտասարդ բժիշկների ուսուցման համադրման սկզբունքի վրա, ովքեր հետագայում կտրամադրեն որակյալ ակնաբուժական օգնություն։ Նոր տարածքի բացումը հնարավորություն է տալիս կենտրոնին շարունակել իր առաքելությունը, բարձրացնելով ակնաբուժական ծառայությունների որակը եւ հասանելիությունը Շիրակի մարզում։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանեսյան, այսօր։ Շիրակի պետական համալսարան հիմնադրամը 5 տարի ժամկետով երաշխավորվել է իրականացնելու նախադպրոցական մանկավարժության, հոգեբանության եւ ուսումնամեթոդական հմտությունների ապահովող մոդուլով նախատեսված դասընթացները 20 կրեդիտի շնորհմամբ։ Ուսուցչության մշակույթի սպորտի նախարարությունը հնարավորություն է տվել բուհերին եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններին մանկավարժական ներկայացնելու փաթեթներ համապատասխան ուսումնական ծրագիր 20 կրեդիտանոց եւ Շիրակի պետական համալսարանը դիմել է սահմանված կարգով, որովհետև կարգ գոյություն ունի եւ ուրախություն մեզ պիտի ասենք, որ մեր փաթեթը հաստատվել է, մենք 5 տարի ժամկետով կա նախարարի հրամանը, 5 տարի ժամկետով Շիրակի պետական համալսարանը իրավունք է ստացել այդ դասընթացները վարելու։ Դասընթացները կազմակերպվելու են հիբրիդային ձևաչափով համադրելով առկա եւ առցանց ուսուցումը։ Դրանք կանցկացվեն տարեկան 2 փուլով ապրիլից օգոստոս եւ նոյեմբերից փետրվար ամիսներին։ Շիրակի պետական համալսարանի ռեկտոր Երվանդ Սերոպյանի խոսքով ծրագիրը միտված է լուծելու ոչ միայն կադրերի պակասի, այլև նրանց վերապատրաստման եւ մասնագիտական վերավորակավորման խնդիրը։ Մեր քաղաքներում, գյուղերում բացվում են մանկապարտեզներ, նախադպրոցական հաստատություններ, որտեղ իսկապես աշխատողի խնդիր կա։ Եվ նախադպրոցական դաստիարակությունն ու կրթությունն իր առանձնահատկություններն ունի։ Տարիքային հոգեբանություն կա, մանկավարժությունը տարբեր տարիքային խմբերի մարդկանց տարբեր մոտեցում է ցուցաբերում, բնական այն մեթոդները մանկավարժական, որոնք աշխատում են
ուսանողների մոտ այդ մեր նախադպրոցական տարիքի փոքրիկ վալիկների մոտ չի աշխատում եւ ահա անհրաժեշտ է որ մարդիկ որոնք ունեն մանկավարժական կրթություն, ունեն բարձրագույն կրթություն, նաեւ միջին մասնագիտական մանկավարժական կրթություն, այդ մանկավարժական ու հոգեբանական հմտությունները, կարողությունները ձեռք բերեն, ինչու՞ չէ նաեւ գիտելիքները եւ կարողանան աշխատել այդ ոլորտում։ Դասընթացներին կարող էր մասնակցել ինչպես գործող մանկավարժներն, այնպես էլ այն անձինք, ովքեր ունեն բարձրագույն կամ միջին մասնագիտական մանկավարժական կրթություն եւ ցանկանում են աշխատել նախադպրոցական ոլորտում։ Ծրագրի ավարտին մասնակիցները պետք է ներկայացնեն ավարտական աշխատանք եւ հաջողությամբ հաղթահարելու դեպքում ստանան համապատասխան վկայական, որը հնարավորություն կտա դիմելու նախադպրոցական հաստատություններում արկադապուր հաստիկների մրցույթին։ Այդ ընթացքում այնտեղ 7-8 9 մոդուլ է մոտավորապես, իսկ այդ մոդուլի մեջ նստած են 8-9 դասընթացներ, յուրաքանչյուրը իր կռիզիտներով, ժամանականակով, դասախոսություններով, ներառյալ մանկավարժական պրակտիկան, եւ այդ բոլորը պայմաններով նախատեսած, այսինքն կարգով նախատեսած պայմանները հաղթահարելու պարագայում վերջում նաև ներկայացնում են ավարտական աշխատանք եւ ստանում են համապատասխան դասընթաց ավարտելու մասին վկայական։ Ծրագիրն իրականացվելու է համալսարանի տարբեր ամբիոնների համատեղ աշխատանքի շնորհիվ, ներառելով մանկավարժության, հոգեբանության, արվեստի, սպորտի, իրավագիտության եւ այլ ոլորտի մասնագետներին։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանեսյան, այսօր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Կորեայի Հանրապետության նորանշանակ արտակարգ եւ լիազոր դեսպան Լի Սոգբեին։ Շնորհավորելով դեսպանին նշանակման կապակցությամբ Ազգային ժողովի նախագահը հույս է հայտնել, որ նրա գործունեությունը կնպաստի երկու երկրների միջև հարաբերությունների հետագա ամրապնդմանն ու զարգացմանը։ Զրուցակիցներն անդրադարձել են միջխորհրդարանական կապերի զարգացմանն, ինչպես նաեւ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Պետությունը սկսել է Ղարաբաղից տեղահանված անձանց ինքնազբաղվածության խթանման նոր ծրագիր։ Այս որոշումը կառավարությունն ընդունել էր 2025-ի դեկտեմբերին։ Ծրագիրը մեկնարկել է մարտի 16-ին։ Կարող են դիմել անձինք, ովքեր բնակապահովման պետական աջակցության ծրագրի հավաստագիր է ստացել, իրացրել են, չունեն զբաղվածություն։ Քաղաքացիական պայմանագրերումները արված չեն որպես կողմ, ծառայություններ մատուցող, արկա ուսուցմամբ սովորող չեն հանդիսանում եւ ժամկետային զինծառայող չեն հանդիսանում։ Միաժամանակ վերջին 3 ամսվա ընթացքում հարկ վճարող չեն հանդիսանում։ Պետությունը կգործակցի 3 տարվա փորձ ունեցող բիզնես ուսուցում եւ ուղեկցում իրականացնող կազմակերպությունների հետ։ Նրանց հետ կկնքվեն պայմանագրեր։ Շահառուների եւ ընկերությունների միջև կապը կապահովի միասնական սոցիալական ծառայությունը։ Կազմակերպությունները շահառուների համար մինչև 3 ամիս բիզնես ուսուցում կիրականացնեն։ Արդյունքում պետք է գործարար ծրագիր կազմեն միասին, հստակ իրենց ժամկետներով, ծախսագնահատմամբ եւ այլն, եւ ներկայացնեն միասնական սոցիալական ծառայություն, որի արդյունքում միասնական սոցիալական ծառայությունը արդեն համապատասխան պայմանագրերը կնքում է եւ սկսում է երկրորդ փուլը ծրագրի, որը մեզ համար եւս շատ կարեւոր է, որովհետեւ հենց այստեղ է, որ մենք կարողանում ենք արդյունքահեն քաղաքականություն իրականացնել եւ արդյունքին միտված ծրագիր ենք նախագծել։ Ծրագրից օգտվելու համար անհրաժեշտ է գրանցվել Իվորքեյեմ հարթակում, նշել ծրագրում ընդգրկվելու ցանկության մասին, 12 ամիս ժամկետով կիրականացվի բիզնես ուսուցում։ Այն ընկերությունը, որը սովորեցրել է շահառուին ինչպես զբաղվել ձեռնարկատիրությամբ, օգնել մշակել գործարար ծրագիր, կօգնի նաև կյանքի կոչել ծրագիրը։ Բիզնեսին, ով օգնելու է շահառուին իրականացնել այս գործունեությունը, 300,000 դրամ վճարելու ենք բիզնես ուսուցում իրականացնելու համար, որից հետո արդեն 12 ամիս ժամկետով 60,000 դրամներ ենք աջակցություն որպես տրամադրելու։ Միաժամանակ տրամադրելու ենք շահառուին էլ դրամաշնորհի տեսքով աջակցություն 2 միլիոն դրամի չափով, բայց ոչ ավելի, քան գործարար ծրագրի 70%-ն է։ Գումարի մնացած մասը փոխանցվում է շահառուին գործունեության 1 տարին դրանալուց հետո։ Ձեռնարկատիրական գործունեությունը 12 ամսից հետո եւս 6 ամիս գործելու դեպքում, եթե տարեկան շրջանառությունը կազմում է 3 միլիոն դրամ, տրամադրվում է նաև հիմնական միջոցի ձեռքբերման ծախսի փոխհատուցում մինչև 1 միլիոն դրամի չափով։ Լիանա Թովմասյանի խոսքով ծրագիրը նախագծելիս պետությունն ամեն ինչ արել է, որ ապահովի այդ բիզնեսի շարունակականությունը։ Ծրագրի թիրախը նա է, որ այն անձը, ով շահառու է եւ ընտրվել է համապատասխանել է ծրագրի բոլոր պայմաններին ու պահանջներին, հետագայում ծրագրից հետո արդեն իսկ ունենա գործող, ամրապնդված, գործուն բիզնես։ Այս պահին ունենք 4 կազմակերպություն, որոնցից ստացել ենք հայտերը արդեն, այսինքն հրապարակային օֆերտա է հրապարակել միասնական սոցիալական ծառայությունը, ակցեպտները ստացել ենք, դիմումները գտնվում են քննարկման փուլում։ Եթե կազմակերպությունները համապատասխանեն ծրագրի պայմաններին, միանշանակ նրանց հետ արդեն պայմանագիրը կնքված կհամարվի։
Նախապատվություն կտրվի մշակող-արդյունաբերության, գյուղմթերքի վերամշակման, բարձր տեխնոլոգիաների ոլորտներում գործող կազմակերպություններին, բայց այլ ոլորտներ ևս կներառվեն ծրագրում։ Այս պահին շահառուների գրանցման փուլն է։ Մեկ շաբաթվա տվյալով արդեն կա 64 հաստատված շահառու։ Մայա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան։ Գրքով շատ բան կարող ենք չպատկերացնել, բայց սակայն մանրադիտակով ամեն ինչը զննելով, ամեն ինչը ուսումնասիրելով, մենք ավելի լավ ենք պատկերացնում այդ ամեն ինչը։ Նախագծային ընթացքում տեսական գիտելիքներն ամրապնդվում են գործնական աշխատանքով, իսկ դասարանի տեխնիկական նոր հնարավորությունները դպրոցականներին զինում են նոր գիտելիքներով։ Հիմա մենք ցանկ ենք կատարել եւ պետք է հետևենք, ջրենք այդ բույսերը, որպեսզի դրանք հաջեն եւ հետո մենք վերջնարարությունը դիտարկենք։ Մեր խմբի երեխաները պատրաստել էին պրեպարատ, որը ճզմել էին ցորենը եւ այսպեսով մենք դնելով մանրադիտակի մեջ կարողացանք տեսնել ցորենի մեջի սպիտակությունները։ Անայնոտ կարծես ստացվել է։ Սերմնահատիկի մանրադիտակային զննության հնարավորությունն օգնում է ոչ միայն ավելի հեշտ յուրացնել տվյալ թեման, այլև մղում նոր հետաքրքիր ուսումնասիրությունների։ Հաճախ հենց աշակերտներն են դառնում այս կամ այն գործնական աշխատանքի նախաձեռնողը։ Կենսաբանության այսպիսի դասերը շատերի համար դառնում են կողմնորոշիչ մասնագիտության ընտրության հարցում։ Սարքերը նպաստում են մոտիվացիային եւ շատ դեպքեր են ունեցել, որ հենց հետազոտությունների, փոքրիկ գործնական աշխատանքների դիտողական դասերի արդյունքում մոտեցել են, որ ինչ հետաքրքիր է, ես մեծ սիրով կդառնամ բժիշկ, մանրեաբան, ինչու ոչ նաեւ կենսաբան։ Աբովյանի երկրորդ հիմնական դպրոցը մոտ 1 տարի առաջ է շահագործման հանձնվել։ 1600-ից ավելի երեխա է սովորում Կոտայքի մարզի նորակառույց ամենամեծ դպրոցում։ Հին դպրոցի փոխարեն բոլորովին այլ կառույց է հիմա, ոչ միայն ավելի մեծ մակերեսով, այլև ժամանակակից չափորոշիչներին համապատասխան, հագեցած կրթական նոր հնարավորություններով։ Ամփոփման դասին օգտագործեցինք մեր լուսային ճառագայթների անդրադարձումը, բեկումը եւ ուղղագիծ տարածումը ցուցադրող սարքերը, մինչ այդ չունեինք, խնդիրներ էր առաջանում, գծագիրը գծում էին, չէին պատկերացնում այդ գծագիրը իսկապես այն արդյունքը տալիս է արդյոք թե ոչ։ Օպտիկա թեմայի ամփոփումն է։ Ճառագայթների անդրադարձման ձևերին սեփական աչքով հետևելու, թե որ դեպքում ինչ է տեղի ունենում, սարքերի միջոցով տեսնելու, համոզվելու հնարավորությունը 9-րդի մանեին օգնել է բարդ թվացող թեման արագ ընկալել։ Ես շատ լավ պատկերացնում եմ այս թեման։ Այստեղ ճառագայթները գալիս են, ընկնում են հավաքով ոսպնյակի վրա, ու այստեղ ավելի փոքր ու շրջված պատկերն է երևում։ Քիմիայի դասին էլ աշակերտներն արդեն իրենք են հավաքում փորձի համար անհրաժեշտ շղթան։ Պետք է հետևեն, ինչպես է կալիումի պերմանգանատից անջատվում ջուրը։ Երեխաներ, ինչպես տեսնում եք, արդեն սկսում է մեր ջութը եղալ, գոլորշին բարձրանում է վերև, մտնելով սառնարան, արդեն դուք այստեղ տեսնում եք փոքրիկ բխբջակներ։ Երբ այս ներքին մասում կաթում է, երբ այս լուծույթից առանձնանում է ջուրը։ Ոչ միայն բնագիտական առարկաների լաբորատորիաները, այլև մյուս դասարանները ևս զինված են անհրաժեշտ գույքով, դասն ու դպրոցը հետաքրքիր դարձնելու բոլոր պայմանները կան, նույնիսկ կենդանիներ պահելու, խնամելու հնարավորություն ունեն։ Երեխաները հիմա ոչ միայն հաճույքով դասի են շտապում, այլև հաճախ մնում են երկար դասերից հետո էլ։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ԱՄՆ պատերազմի նախարարությանը հանձնարարել է ժամանակավորապես դադարեցնել Իրանի էներգետիկ հիմնական օբյեկտներին հարվածները։ Շատ լավ քննարկումներ ենք ունեցել հասկանալու, արդյոք կարող ենք ավելի համապարփակ համաձայնության հասնել։ Այս անգամ Իրանը լուրջ է վերաբերվում բանակցություններին։ Նրանք համաձայնել են, որ միջուկային զենք չեն ունենա։ Նրանք ցանկանում են կարգավորել առկա խնդիրները եւ հուսով եմ կանենք դա։ Վերացրել ենք Իրանի օդուժը առաջնորդներին։ Հիմա Իրանը ունի եւս մեկ հնարավորություն վերջ տալու Ամերիկային եւ մեր դաշնակիցներին ուղղված սպառնալիքներին։ ԱՄՆ նախագահը հավելել է, բանակցելու նախաձեռնությամբ հանդես է եկել Թեհրանը, ամերիկյան կողմը հուսով է առաջիկայում հանդիպել իրանական կողմի հետ։ Թրամփը նախազգուշացրել է, եթե այժմ տարվող բանակցություններն արդյունք չտան, ռմբակոծությունները կշարունակվեն։ Սպիտակ տան ղեկավարը տեղեկացրել է, որ այժմ բանակցում են իրանցի բավականին լուրջ պաշտոնյայի հետ, բայց դա Խամենեին չէ, նրա մասին վաղուց ոչինչ չենք լսել, չգիտենք նույնիսկ ողջանա թե ոչ, մանրամասնել է ԱՄՆ նախագահը։ Հնարավոր համաձայնագիրը լավ կլինի բոլորի համար։ Խոսել ենք նաև Իսրայելի հետ։ Կարծում եմ նրանք շատ գոհ կլինեն մեր որոշումներից։ Կունենանք երկարաժամկետ, երաշխավորված խաղաղություն Իսրայելի համար։
Լրագրողի հարցին ով է ապագայում վերահսկելու Հորմուզի նեղուցը եւ նավթի հոսքերը Թրամփը պատասխանել է. վերահսկումը կլինի համատեղ, այն հավանաբար կիրականացնեն ինքը եւ նոր այաթոլան։ ԱՄՆ նախագահը կրկնել է Իրանի դեմ իրականացվողը ոչ թե պատերազմ է, այլ ռազմական գործողություն։ Ստեղծված իրավիճակը մեկնաբանել է Իսրայելի վարչապետը Բենյամին Նեթանյահուն ընդգծել է. Թրամփի կարծիքով Իսրայելը ամերիկյան ուժերի նվաճումները համաձայնագրի միջոցով ամրապնդելու հնարավորություն կա։ Այս փաստաթուղթը պետք է արտացոլի մեր կենսական շահերը, զուգահեռ շարունակում ենք հարվածներ հասցնել ինչպես Իրանին, այնպես էլ Լիբանանին։ Մենք ջախջախում ենք հրթիռային եւ միջուկային ծրագրերը եւ Հզբոլահին, եւ սա դեռ ամենը չէ։ Թեհրանը սակայն հերքում է Վաշինգտոնի հետ բանակցությունները եւ Հորմուզի նեղուցի նկատմամբ Վաշինգտոնի հետ համատեղ վերահսկողության գաղափարը։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը X-ի էջում գրել է, որ Դոնալդ Թրամփը կեղծ լուրեր է տարածում, փորձելով խաղալ նավթի գների հետ։ Վերջին օրերին բարեկամ երկրների միջոցով ԱՄՆ-ից բանակցություններ վարելու պահանջներ ենք ստացել, սակայն չենք ընդունել դրանք։ Մեր պատասխանում զգուշացրել ենք Իսլամական Հանրապետության կենսական ենթակառուցվածքների վրա ցանկացած հարձակման ծանր հետևանքների եւ պատասխան քայլերի մասին։ Այս ֆոնին Եմեն կոչ է արել դադարեցնել ռազմական գործողությունները եւ վերադառնալ դիվանագիտական հուն։ Իրանը պետք է անհապաղ դադարեցնի սպառնալիքները, անօդաչու թռչող սարքերի եւ հրթիռների հարձակումներն, ինչպես նաեւ Հորմուզի նեղուցը փակելու փորձերը։ Կարծում ենք ժամանակն է նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Համաշխարհային էներգամատակարարման ոլորտում կրիտիկական իրավիճակ է։ Ամբողջ աշխարհը զգում է դրա ազդեցությունը գազի ու նավթի գների, մեր բիզնեսի եւ հասարակությունների վրա։ Դիվանագիտական անորոշության պայմաններում շարունակվում են ռազմական գործողությունները, կրկին թիրախում են հայտնվել Թեհրանը, Սպահանը, Թավրիզը եւ այլ բնակավայրեր։ Հաղորդվում է զոհերի եւ վիրավորների մասին։ Իրանական ԶԼՄ-ները գրում են, որ բացի ռազմական օբյեկտներից նաեւ գազատար է թիրախավորվել։ Իսլամական Հանրապետության ուժերն էլ հարվածել են Իսրայելին, Թել Ավիվում կան ավերածություններ, տագնապի ազդանշաններ են հնչել Երուսաղեմում, պայթյուններ են որոտացել նաեւ Էրբիլում եւ Սաուդյան Արաբիայում։ Դիանա Գասպարյան, լուրեր։ Իսրայելը շուրջ 20 օր է ինտենսիվ ռմբակոծում է Լիբանանի հարավային հատվածը։ Զոհերի թվում հարյուրավոր կանայք ու երեխաներ կան։ Բժիշկներ եւս զոհվում են։ Վիրավորներին օգնելու համար բուժանձնակազմերը չեն հերիքում։ Լրատվականներն այս նորություններին զուգահեռ հայտնում են, որ լիբանանյան բանակը չի հակադարձում Ցախալին։ Մարտի 2-ին Լիբանանի վարչապետ Նավաֆ Սալամը հայտարարեց, որ իրենք արգելում են Հեզբոլայի ռազմական գործունեությունը երկրում։ Դրան հակառակ խմբավորման ուժերը սկսեցին հրթիռակոծել Իսրայելը։ Լիբանանում գործող Զարթոն Քորաթերթի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանը ներկայացնում է Հեզբոլայի դերը։ Հեզբոլլան օդից ինգած ռազմագերբություն չէ։ Հեզբոլլայի համագիրները ամբողջ համայնք մնեն, որ շիա համայնքն է։ Իրենք լիարժեք լիբանանցիներ են, Աբու ապրած եւ այլն։ Սակայն իր պատկանելիությունը, գաբերը, ֆինանսը եւ այլն բնականաբար եւ ինքը բնավ չէ զարգացած այդ մասին կստանա Իրանեն։ Հեզբոլլան Լիբանանի մեջ որպես ռազմագերբություն իհայտ եկավ 1982 թվականին, որ արդյունք էր իսրայելյան գրավումին Լիբանանի Բեյրութ մայրաքաղաքը։ Հեզբոլլահը ռազմական առումով գերազանցում է պետական բանակին։ Այն շատ ավելի լավ զինված է, մեծ է նաև շիա համայնքը։ Հեզբոլլան նաև կառավարության մեջ է, այսինքն Հեզբոլլայի նախարարներ կան, ազգային ժողովի մեջ Հեզբոլլան ունի իր բլոկը եւ այս բոլորին վրա ունի զենքը։ Այդ զենքն է, որ իրեն ավելի ուժեղ կդարձնի Լիբանանի մեջ եւ այդ զենքը չհանձնելու համար է, որ Հեզբոլլան կպայքարի, որովհետեւ իրեն համար գոյությունական խնդիր է, առանց զենքի ինքը դառնա մյուս ուսուցիչներու նման ինչ-որ ուսուցիչություն։ Հեզբոլլայի զինաթափումը Լիբանանի կառավարության ուժերից վեր է, ասում է Սևակ Հակոբյանը։ Նման փորձը քաղաքացիական պատերազմ հրահրելու ամենակարճ ճանապարհն է։ Շատ դժվար է Լիբանանի կառավարության այն թևի, որ ասենք Հեզբոլլային գուզե այլևս չափի սահմանի մեջն է, այդ թևին համար չափազանց դժվար է, իսկ Լիբանանյան բանակին համար թե ռազմականորեն անգարելի է եւ թե այլ մտահոգություններով անգարելի է, որովհետեւ ոչ թե միայն Լիբանանի մեջ քաղաքացիական պատերազմ դրահարելի այսպես, այլ նաև ինքը բանակն ալ գծվի, որովհետև բանակի անդամակցության գեծը շիա համայնքն է, այսինքն մոլլայի մեկ հրանքով Լիբանանյան բանակի շիա անդամները զենքեր վար գտնեն եւ կամ
իրենց զենքերը կդարձնեն բանակի մյուս մասին, ԱՄՆ-ի ու Իսրայելի պահանջը կատարելու արդյունքը կարող է Լիբանանի ոչ միայն պառակտվելու, այլև կիսվելու պատճառ դառնալ, բացատրում է բանախոսը, ավելացնում արևմուտքի պայքարի ռազմավարությունն այս խմբավորման նկատմամբ գաղափարական սխալ ունի։ Եթե արևմուտքի մեջ կամ նաև մեր հասկացողությամբ կյանքը բացարձակ արժեք է, գերակույն արժեք է, Շիայի մոտ, իսլամի մոտ ճիշտ հակառակն է։ Հանուն հավատքին կամ այս բարակային քիչ մեծ չափազանց շահավատ ասենք հանուն հայրենիքին զոհաբերությունը կամ մեռնիլը դա նահատակություն է եւ բադիվ է։ Հետեւաբար Իսրայելի դժվարությունը կամ արևմուտքի դժվարությունը ինչպես Հեզբոլլահի նաեւ Իրանի դեմ պատերազմելու այս գաղափարական հիմքն է, որ ոնց կարելի է մեգուն մահ մերցնելով կամ սպանելով վախեցնել, երբ որ ինքը երազում է մեռնել։ Հեզբոլլահի խնդիրը պաղեստինյան պետության վերականգնումն է։ Հիշենք, որ այս խմբավորումն օգնել է Լիբանանի ազատագրմանը։ Իսրայելը տարածքային պահանջ Լիբանանի նկատմամբ չունի, բայց շարունակելու է հարվածել հյուսիսային հարևանին այնքան, որքան այնտեղ գործում է Հեզբոլլահը, ամփոփում է Սևակ Հակոբյանը։ Հայտնում Բեյրութահայերի շրջանում զոհեր գրեթե չեն լինում։ Ռազմական գործողությունների թիրախում հայկական թաղամասեր չկան։ Մարտի 23-ին Սևանի բիզնես կենտրոնում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 2026 թվականին իրականացվող գյուղատնտեսական ոլորտի պետական օժանդակության ծրագրերի ներկայացման իրազեկման հանդիպում։ Սևան համայնքի ֆերմերներին, Սևան համայնքի բնակավայրերի վարչական ղեկավարներին եւ շահագրգիռ անձանց կառավարության կողմից իրականացվող այս տարվա գյուղատնտեսության ոլորտի պետական աջակցության ծրագրերը ներկայացրին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պաշտպանության վարչության մասնագետները։ Տեղացի ֆերմերներին հատկապես հետաքրքրում էր խելացի անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման եւ դրանց տեխնոլոգիական ապահովման աջակցության 2025-2028 թվականների ծրագիրը։ Այս եւ այլ գյուղատնտեսության ոլորտի պետական ծրագրերի մասին եղավ նաեւ հարց ու պատասխան։ Պետական աջակցության ծրագրերին կարելի է նաև ծանոթանալ Համայնքապետարանի գյուղատնտեսության եւ բնապահպանության բաժնից Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսության ոլորտի պետական օժանդակության ծրագրերի բաժնից։ Սուրեն Բարսեղյան, Գնալ Հովհաննիսյան։ Վանաձորի ուսանողական 5 հասցեի շենքի հետնամասի բարդիներից արդեն որերորդ բարդին է ընկնում ուժեղ քամու հետևանքով։ Բնակիչները վախեցած ու սարսափած են։ Դեպքը անցած տարվա մայիսին էր գրանցվել։ Ծառերի հետման աշխատանքները Վանաձորի համայնքապետարանը այս տարի սկսել է հենց ուսանողականից։ Գործընթացը կրում է պլանային բնույթ եւ ընդգրկում է քաղաքի տարբեր հատվածներ, հաշվի առնելով բնակիչների դիմումներն ու դենդրոլոգների ուսումնասիրությունները։ Քաղաքապետարանից են փոխանցում։ Ասում են, էտը սկսել են այն փողոցներից, որոնք պետք է հիմնանորոգվեն։ Դենդրոլոգները ուսումնասիրում են եւ նայում են, թե որ փողոցում, որ ծառերը, որ պուրակներում ինչ խնդիրներ ունեն եւ արդյոք կարիք ունեն էդի։ Դրանից հետո արդեն առաջնահերթությամբ փուլերի կատարվում է, այս դրությամբ ծառի ետեր կատարվում են ուսանողական փողոցում, քանի որ այդ փողոցը նաև հիմնանորոգվում է եւ հիմնանորոգումը սկսելուց առաջ նաև ծառերի խնամքներ կազմակերպելու, ինչպես նաև շատ դիմումներ ունեն քաղաքացիներից, որ արդեն բավական բարդիներ են եւ մի մասը չորացած է, վնասված ծուղեր կան, խորը էդ է իրականացվում, որպեսզի հետո ծառերը նաև քամու եւ այս գործընթացների ժամանակ, պրոցեսների ժամանակ չխանգարեն, ինչպես օրինակ շինարարությունն է։ Փողոցներին հարակից մայթեզրահատվածներում հետման ընթացքում հեռացվում են չորացած անառողջ ճյուղերը։ Աստղիկ Ավետիքյանի խոսքով այս պահին խորը հետման եւ հատման ենթակա ծառերի հստակ թվեր չկան, քանի որ որոշումները կայացվում են բարբերաբար կատարվող ուսումնասիրությունների արդյունքում։ Եւ քանի որ այս տարվա համար նախատեսված աշխատանքներն ավելացվել է նաեւ աշխատակիցների թիվը։ Ծառերի հատումը կատարվում է հատուկ կազմված հանձնաժողովի եզրակացությունը ստանալուց հետո, բոլոր նման դեպքերի արդիվ կազմում է արձանագրություն, կայացում է որոշում տվյալ հանձնաժողովի կողմից եւ այո ընթացքում ունենում ենք նաեւ հատման դեպքեր եւ հատում են ըստ անհրաժեշտության։
Այս պահին թիվ չեմ կարող նշել, թե ինչ ծառեր, որովհետև հանձնաժողովը պարբերաբար նիստեր է անում եւ գուցե այս առաջիկա նիստում չունենան նման հարց, հաջորդին մի քանի հատ ունենան։ Այդ պատճառով այս պահին թիվ նշել չեմ կարող, բայց ընթացիկ ունենում ենք, եթե անհրաժեշտ է, պարբերաբար կարող ենք նաեւ հաշվետվություն ներկայացնել։ Ինչ վերաբերում է բյուջեին, ապա հատուկ առանձնացված բյուջե չկա, քանի որ քաղաքային տնտեսության հողակի եւ կանաչապատման հողակի կողմից են կատարվում աշխատանքները։ Էտված ճյուղերն ու հատված ծառերը պահեստավորվում են եւ ըստ անհրաժեշտության բաշխում վառելափայտի կարիք ունեցող մարդկանց։ Էտված հատված ծառերն էլ, էտված ճյուղերն էլ պահեստավորվում են եւ ըստ անհրաժեշտության էլի հանձնաժողովի որոշմամբ տրվում են անապահով ընտանիքներին, տնական ավանի բնակիչներին, ովքեր որ դրա կարիքը ունեն, միայնակ ծերերին, բոլոր այն մարդկանց, ովքեր ծնռան համար, տաքանալու համար օգտագործում են փայտ եւ դիմումներով նաեւ դիմում են մեզ, որպեսզի իրենց հնարավորության դեպքում տրամադրվեն։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան։ Մարտի 16-ից 23-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5361 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 169 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ 178 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 156 անձ, հայտնաբերվել է հաշվառման համանիշի հետ կապված 52, չամրակապված վարելու 618, առանց մանկական նստատեղի քարծիթի 19, վարելու ընթացքում ծխելու 622, բարելի հեռախոսից օգտվելու 289, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 335 եւ 1986 այլ իրավախախտում, 122 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 155-ը տեխնիկական զննություն չանցած, 39-ը լուսարձակների անսարքությամբ, 81-ը թաղանթապատված դիմապակտիով եւ կողային ապակիներով, 89-ը առանց զմռային անվադողերի, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու ամենքային ոստիկանության բաժիններ է տարվել 122 անձ։ Նույն ժամանակահատվածում ու արձերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16422 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 270 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 232 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 416, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 6 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համանիշի հետ կապված 93, չամրակապված վարելու 3993, առանց մանկական նստատեղի քարսիթի 225, վարելու ընթացքում ծխելու 563, վարելիս հեռախոս օգտվելու 720, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 137, արագության գերազանցման 2807 եւ 5246 այլ իրավախախտում, 394 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 706-ը տեխնիկական զննություն չանցած, 436-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 6 բեռնատար, 199-ը թաղանթապատված դիմապակտիով եւ կողային ապակիներով, 261-ը առանց զմռային անվադողերի, 14 վարորդ ուղղանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 45 անձ։